Թույլ տվեք մի բան հարցնել։ Եթե դրախտ մտնելը իսկապես կախված լինի մեր լավ լինելուց, ինչպե՞ս կարող էինք դա հաստատ կիմանայինք։ Որոշ օրեր մեզ թվում է, թե ամեն ինչ լավ է ընթանում, բայց մյուս օրերին՝ ոչ այնքան։ Միշտ կա այդ անորոշությունը։ Ի՞նչ կլիներ, եթե ես ձեզ ասեի, որ Աստվածաշունչն իրականում սովորեցնում է, որ դուք կարող եք վստահ լինել, որ ունեք հավերժական կյանք, և որ կարևորը այն չէ, թե որքան լավն եք։ Գիտակցում եմ, որ դուք հավանաբար արդեն գիտեք և հավատում եք այն ամենին, ինչ ես պատրաստվում եմ կիսվել։ Բայց եթե մնաք ինձ հետ ընդամենը մի քանի րոպե, ես ձեզ ուղիղ Աստծո Խոսքից ցույց կտամ մի ճշմարտություն, որը կփոխի ձեր ամեն ինչի մասին պատկերացումները, թե որքան պարզ է իրականում ընդմիշտ փրկվելը։ Առաջին բանը, որ մենք պետք է հասկանանք, այն է, որ մենք բոլորս մեղավորներ ենք, և մեզ փրկիչ է պետք։ Հռոմեացիներին ուղղված նամակի 3-րդ գլխի 23-րդ համարում Աստվածաշունչն ասում է. «Որովհետև բոլորը մեղանչեցին և զրկվեցին Աստծո փառքից»։ Մեղք է համարվում, երբ մենք խախտում ենք Աստծո պատվիրաններից մեկը։ Եվ Աստվածաշունչը հստակ ցույց է տալիս, որ մենք բոլորս էլ դա արել ենք։ Նույնիսկ ձեր մտքով անցած լավագույն մարդը կատարյալ չէ և իր կյանքի որոշակի պահի խախտել է Աստծո օրենքները։ Վատ լուրն այն է, որ Աստծո օրենքը խախտելու համար կա պատիժ։ Հռոմեացիներին ուղղված նամակի 6-րդ գլխի 23-րդ համարում Աստվածաշունչն ասում է. «Քանզի մեղքի վարձը մահն է»։ Այսպիսով, քանի որ մենք մեղավորներ ենք, մենք արժանի ենք մահվան։ Ակնհայտ է, որ մի օր մենք բոլորս ֆիզիկապես կմեռնենք, բայց Աստվածաշունչը խոսում է երկրորդ մահվան մասին, մեր հոգու մահվան մասին դժոխքում, եթե մենք չփրկվենք։ Այրվող լճում, որը երկրորդ մահն է։ Դա ներառում է նաև քեզ և ինձ։ Նույնիսկ եթե մեր միակ վատ բանը ստելն է եղել, մենք միևնույն է խախտել ենք Աստծո օրենքը և արժանի ենք դժոխք գնալուն։ Տեսնո՞ւմ եք, խնդիրը նրանում չէ, թե որքան մեղք ունենք կամ ինչ տեսակի մեղք, այլ պարզապես այն փաստն է, որ մենք մեղք ունենք, և Աստված չի կարող թույլ տալ, որ մեղքը մտնի դրախտ։ Պատասխանը այն չէ, որ մենք պետք է մեղքը հեռացնենք մեր կյանքից։ Մենք բոլորս գիտենք, որ չենք կարող դա անել, և Աստված նույնպես դա գիտի։ Այսպիսով, նա մեզ համար ճանապարհ հարթեց դժոխքից փրկվելու և դրախտ գնալու համար, ոչ թե մեր սեփական արդարության, այլ Հիսուս Քրիստոսի արդարության հիման վրա։ Հռոմեացիներին ուղղված նամակի 5-րդ գլխում, 8-րդ համարում Աստվածաշունչն ասում է. «Բայց Աստված իր սերը մեր հանդեպ ապացուցում է նրանով, որ երբ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մահացավ մեզ համար»։ Աստված Հայրն իր Որդուն, Հիսուս Քրիստոսին, ուղարկեց աշխարհ, և Աստվածաշունչն ասում է. «Աստված հայտնվեց մարմնով»։ Նա լիովին մարդ էր և լիովին Աստված, և նա ապրեց կատարյեց կատարյալ, անմեղ կյանքով։ Նա երբեք չխախտեց Աստծո պատվիրաններից նույնիսկ մեկը։ Նա ապրեց այն կյանքը, որը մենք չէինք կարող ապրել, այն կյանքը, որը մեզ անհրաժեշտ կլիներ դրախտ գնալու համար։ Այնուհետև նա մահացավ խաչի վրա մեր մեղքերի համար, գնաց դժոխք մեզ համար և հարություն առավ երրորդ օրը։ Եվ հիմա Հիսուսի զոհաբերության շնորհիվ մենք կարող ենք մտնել դրախտ որպես պարգև, այլ ոչ թե որպես պարգև։ Հռոմեացիներին ուղղված նամակի 23-րդ համարն ասում է. «Բայց Աստծո պարգևը հավիտենական կյանք է մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով»։ Այսպիսով, հավիտենական կյանքը, այսինքն երկինքը, անվճար պարգև է։ Եփեսացիներին ուղղված նամակի 2-րդ գլխի 8-րդ և 9-րդ համարներում Աստվածաշունչն ասում է. «Որովհետև շնորհքով եք փրկված հավատքի միջոցով, և դա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որպեսզի ոչ ոք չպարծենա»։ Ես նախկինում հավատում էի, որ դրախտը պարգև է այն բարի գործերի համար, որոնք ես փորձում էի անել, Աստծուն ծառայելու և ճիշտ ապրելու իմ ջանքերի համար։ Ճշմարտությունն այն է, որ ես վստահում էի ինքս ինձ, փրկության համար, հույս ունենալով, որ իմ բարի գործերը ինձ տեղ կապահովեն դրախտում։ Սա էր խնդիրը։ Հիսուսը իմ փրկիչը չէր, որովհետև ես փորձում էի լինել իմը։ Լավ լուրն այն է, որ մենք պարզապես պետք է փրկությունը ստանանք որպես պարգև։ Այն պարգևը, որի համար Հիսուսն արդեն վճարել է։ Այսպիսով, ահա թե ինչն է պարզ։ Մենք մեղավորներ ենք դժոխքի ճանապարհին, բայց Հիսուսը մահացավ մեր մեղքերի համար, թաղվեց և հարություն առավ։ Հիմա նա փրկությունը առաջարկում է որպես անվճար պարգև, և դա այն չէ, ինչ մենք վաստակում ենք, դա այն է, ինչ նա վաստակել է և առաջարկում է մեզ։ Ամեն ինչ նրա եւ մեզ համար նրա զոհաբերության մասին է։ Հռոմեացիներին ուղղված նամակի 6-րդ գլխի 23-րդ համարում ասվում է, որ Աստծո պարգեւը հավիտենական կյանքն է։ Եվ այդ հավերժական բառը նշանակում է ամեն կայացնող։ Եվ այդ հավերժական բառը նշանակում է հավիտյան։ Թույլ տվեք հարցնել ձեզ. քանի՞ անգամ է ձեզ անհրաժեշտ ստանալ մի պարգև, որը հավիտյան է տևում։ Միայն մեկ անգամ։ Փրկությունը միանգամյա իրադարձություն է, երբ մենք վստահում ենք նրան, որ փրկի մեզ, եւ նա մեզ տալիս է հավիտենական կյանք։ Փրկությունը հավիտենական է, քանի որ Հիսուսն արդեն վճարել է մեր բոլոր մեղքերի համար, նույնիսկ այն մեղքերի համար, որոնք մենք կգործենք ապագայում, դրանք արդեն վճարված են։ Դուք կարող եք մտածել, եթե մենք մեկ անգամ փրկվենք, արդյոք դա նշանակում է, որ մենք կարող ենք պարզապես ապրել այնպես, ինչպես ուզում ենք, եւ գնալ դրախտ։ Դա լավ հարց է, եւ պատասխանը՝ այո, քանի որ երբ մենք փրկվում ենք, մենք դառնում ենք Աստծո զավակ։ Այսպիսով, այդ գիտելիքով, իմանալով, որ ես հավիտյան փրկված եմ եւ Աստծո զավակ, եթե ես խախտեմ նրա պատվիրանները եւ մեղանչեմ, նա կուղղի ինձ այստեղ, երկրի վրա, բայց նա երբեք չի ուղարկի իմ հոգին դժոխք, քանի որ նա իմ փրկիչն է եւ իմ հայրը։ Փրկությունը հեշտ է, դա անվճար պարգև է, որի համար Հիսուսը վճարել է։ Սակայն մեր քայլքը Աստծո հետ փրկությունից հետո, ինչպես ցանկացած հարաբերություն, պահանջում է աշխատանք, բայց դրանք առանձին են։ Դուք կարող եք փրկվել եւ վատ հարաբերություններ ունենալ Աստծո հետ, բայց դուք դեռ նրա զավակն եք։ Սա կարևոր է, քանի որ եթե ես հավատում եմ, որ կարող եմ կորցնել փրկությունը որևէ պատճառով, ապա իրականում ես հավատում եմ, որ իմ փրկությունը կախված է ինձանից, այլ ոչ թե Հիսուսից եւ նրա ավարտված գործից։ Այսինքն, ես վստահում եմ ինքս ինձ, այլ ոչ թե Հիսուսին։ Երբ ես հավատում եմ, որ փրկությունը հավերժական է, դա ցույց է տալիս, որ իմ հավատը 100%-ով հիմնված է Հիսուսի զոհաբերության վրա, եւ որ դա բավարար է ինձ փրկելու համար։ Դա ամբողջովին կապված է այն բանի հետ, թե ինչին ենք մենք վերջնականապես վստահում դրախտ գնալուն, կամ մեզ, կամ Հիսուսին։ Ահա թե ինչու Գործք Առաքելոց 16-ի 31-րդ եւ 31-րդ համարներում Աստվածաշունչն ասում է. «Եւ նրանց դուրս հանելով ասաց. Տէր, ի՞նչ պէտք է անեմ, որ փրկվեմ»։ Ուշադրություն դարձրեք, որ փրկվելու համար մեզ անհրաժեշտ է միայն հավատալը։ Հովհաննէսի 31-րդ գլխում Հիսուսն ասել է. «Որովհետև Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ամեն ոք, ով հավատում է նրան, չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք»։ Դուք կարող եք ասել. «Դե, ես արդեն հավատում եմ Հիսուսին, եւ ես չեմ կասկածում, որ դուք հավատում եք Աստծուն եւ հավատում եք Աստվածաշնչին»։ Բայց Հիսուսի մասին ինչ-որ բաներին հավատալը եւ միայն նրան վստահելը փրկության համար երկու տարբեր բաներ են։ Նախկինում, երբ դուք հավատում էիք, որ դրախտը ձեր գործերի հիման վրա պարգև է, կամ որ կարող եք կորցնել ձեր փրկությունը, ապա վերջին հաշվով դուք վստահում էիք ինքներդ ձեզ փրկության համար, այլ ոչ թե Հիսուսին։ Ես հասկանում եմ, որ դա ձեզ դնում է համեստ դիրքում, եւ հիշում եմ, երբ ինչ-որ մեկը ցույց տվեց դա ինձ, եւ ես ստիպված էի որոշել։ Ես կարող էի շարունակել հավատալ այն ամենին, ինչ արել եմ նախկինում, կամ հավատալ այն ամենին, ինչ ասել է Աստծո խոսքը, եւ փոխել այն մարդուն, ում վստահում էի ինձ փրկելու համար։ Հավերժական կյանք ստանալը նշանակում է դադարեցնել վստահել մեկ այլ Աստծուն կամ մեզ, մտածելով, որ մենք երբևէ բավականաչափ լավը կլինենք մեր ճանապարհը դեպի դրախտ վաստակելու համար, եւ պարզապես լիովին ապավինել Հիսուս Քրիստոսի մահվանը, թաղմանը եւ հարությանը, եւ որ դա միակ բանն է, որը կփրկի մեզ։ Բարեկամս, եթե սա քեզ համար իմաստ ունի, եւ դու առաջին անգամ հստակ տեսնում ես փրկությունը, Աստված քեզ հավիտենական կյանք կտա, եթե պարզապես խնդրես նրանից։ Հռոմեացիներին ուղղված նամակի 10-րդ գլխի 9-րդ եւ 10-րդ համարներում ասվում է. Եթե բերանովդ Հիսուսին Տեր խոստովանես եւ սրտումդ հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես, որովհետեւ սրտով հավատում են արդարանալու համար եւ բերանով խոստովանում են փրկության համար։ Եթե սրտովդ հավատում ես դրան, ապա խոստովանիր Տիրոջը, եւ նա քեզ հավիտյան կփրկի։ Ես կցանկանայի առաջնորդել ձեզ այդ աղոթքում։ Դուք կարող եք կրկնել ինձանից հետո։ Սիրելի Աստված, ես գիտեմ, որ մեղավոր եմ եւ արժանի եմ դժոխք գնալուն, բայց ես հավատում եմ, որ դու մեռար ինձ համար, թաղվեցիր եւ հարություն առար։ Խնդրում եմ, փրկիր ինձ հավիտյան եւ տուր ինձ յաւիտենական կեանքի պարգեւը։ Ես միայն քեզ եմ վստահում։ Եւ այլեւս ոչ թե իմ սեփական բարի գործերով։ Շնորհակալութիւն, Յիսուս։ Ամեն։